Եվ այսպես ուշադրություն, հրատապ տեղեկատվությունը պայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Երեկ երեկոյան տարածվեց տեղեկատվությունը այն մասին, որ Ադրբեջանում գնդակահարել են 4 ադրբեջանցի ինդիմադիր գործիչներ։ Ահլիևը այսինքն սարսափի մեջ է, տեսնում է վտանգը, որ ընդդիմությունը ոտքի է կանգնել և իր վերջը մոտ է, փաստեր կան Ալիևի դեմ, որոնք կարող են ոտքի կանգնեցնել ամբողջ ադրբեջանցներին։ Ադրբեջանի իշխանությունը տեսնում է, որ ինքը խորտակվում է, կան փաստեր, կան հիմքեր Ալիևին իշխանությունից շպրտելու, և այդ փաստերը հենց ինչ-որ մեկը դնում է Ալիևի առջև ժողովրդի ինչ-որ մի հատված, ևս ոտքի է կանգնում ու ուզում է քայլել դեպի Ալիևի գլուխը, իրենք ոչնչացնում են այդ ամեն ինչը, այդ ասողներին, այդ ընդդիմադիր գործիչներին, այդ փաստերը հետևյալն է, իդեպ պատերազմի ժամանակ Ադրբեջանի նախագահի հրամանով եղել են այնպիսի սարսափելի գործողություններ, որոնցից մեկը թվարկենք և ամեն ինչ պարզ կլինի։ Ալիևի հրամանով սեփական բանակի զոհերի դիերը հավաքել են ու տարել լցրել ծովի մեջ շնաձկներին կեր, որ հանկարծ թիվ չներկայացնեն, որ հանկարծ լրագրողները աշխատելիս չտեսնեն այդ կուտակված հազարավոր դիերը, որ այդպես կիլոմետրերով շարունակվում էր, որ չտեսնեն։ Դես ամեն ինչ իմացող ադրբեջանցի ինչ պետք է անի, պետք է ոտքի կանգնի, նույնիսկ մեռնելով Ալիևի իշխանության դեմ իր բողոքի ձայնը բարձրացնի, ու անում են։ Մարդիկ հրաժարվում են գնան Ղարաբաղ ու ապրեն, ասում են, որ չեն գնալու Լեռնային Ղարաբաղ, իրենց հայրենիքը չէ, իրենք Բաքվում են ապրում ու Բաքվում էլ կապրեն, բայց Ալիևի իշխանությունը ստիպողաբար նույնիսկ հանում է նրանց, ովքեր որ ժամանակին ապրել են Ղարաբաղում, իրենց տներից հանում, դուրս է շպրտում, ասում է, կամ պետք է ապրեք Ղարաբաղում, կամ էլ կլինեք թափառական ու կունենաք այդ կարգավիճակը, և այդպես արդեն մարդկանց ստիպողաբար հանում է Բաքվից ու տեղավորում է արդեն դեպի Լեռնային Ղարաբաղ։ Այս պրոցեսը իհարկե երկար չի կարող տևել, որովհետև մարդիկ ոտքի են կանգնում, անընդհատ բողոքի ձայներ են լսվում, Ալիևի իշխանության ոռնոցն է դուրս գալիս, Բաքվի բանտերում վերջին շրջանում ավելի շատ գնդակահարեցին ադրբեջանցի ինդիմադիր գործիչներին, քան հայ գերիներին։ Հայ գերիները մինչև այսօր գտնվում են այնտեղ, որոշները ունեն արդեն իրենց վրա վերցրած պատիժ 20 տարի, 15 տարի ծմա և այսպես շարունակ։ Էլ չենք ասում, որ երբ մտքներին տնում են, ըմբոստացողներին գնդակահարում են հենց տեղում, երբ են վերադարձվելու հայ գերիները, պետական համակարգը լռում է։ Արտգործ նախարարությունը, որը պետք է այս պատասխանը իմանա, ինքը չգիտի։ Ռուսաստանի դաշնությունը, որը ինքը պետք է այս պատասխանատվությունը վերցրած լիներ իր վրա, ինքը չգիտի։ Բանումից իմանանք, երբ Ալիևը պատրաստվում վերադարձնել հայ գերիներին։ Ալիևին եթե հարցնենք, ինքը երբեք չի վերադարձնել, բայց կան կոնկրետ մարդիկ ու կառույցներ, նույնիսկ պետություններ, որոնք կրում են այս ամեն ինչի լրջագույն ծանր պատասխանատվությունը։ Հիմա ռուսական խաղաղապահ զորքի ներկայության օրոք գերիներ են ընկել, մարդիկ Լեռնային Ղարաբաղում գնացել գերեվարվել են, այդ պայդրությամբ էլ Ղարաբաղը եղել է ռուսական խաղաղապահ զորքի վերահսկողության տակ։ Պատասխանատվությունը ումն է, Հայաստանինը, Լեռնային Ղարաբաղինը, թե ռուսական խաղաղապահ զորքինը։ Իհարկե ամբողջ պատասխանատվությունը բարդել ռուսների վրա ճիշտ չի լինի, նախ այդ գերի ընկնողները իրենք ունեն իրենց սեփական պատասխանատվությունը, Հայաստանն ունի, Ղարաբաղն ունի, բայց ռուսական խաղաղապահ զորքերի տեղակայումից հետո է տեղի ունեցել այդ ամեն ինչը, և իրենք պետք է առնվազն մինչև այս ժամ վերադարձրած լինեին բոլոր գերիներին։ Եվ այսպես ուշադրություն, հրատապ տեղեկատվություն, անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է դեպք, որը ցնցել է ամբողջ հայությանը, հայ ժողովրդին և Հայաստանի վերջին օրերին ամենաքննարկված թեման է, սա խնդիրը վերաբերվում է առողջապահության ոլորտին։ Վերջին օրերին տարածվեց տեղեկատվություն, որ մահացել է հղիկին։ Վանաձորի բժշկական կենտրոնում ընդունվել է վատ վիճակով ծանր, և ավելի են ծանրացրել վիճակը իրենց անխելքության, իրենց ոչ լիարժեք բուժման պատճառով և խնդրին մատների արանքով նայելու հետևանքով։ Հայաստանի Հանրապետությունում առողջապահության ոլորտը վերածված է բիզնեսի, սպիտակ խալաթով մարդասպաններ են
որոշները եւ մենք միշտ առնչվում ենք այս խնդրին, որ մարդիկ անճարությունից, որ մեծ գումարների չեն տիրապետում, ընկնում են սրանց նմանների ձեռքը եւ իրենց ճակատագիրը հանձնում են նման բժիշկներին եւ հետեւանքները այսպիսին են. Սպանել եք երկու հոգու, հղի կնոջը եւ դեռ չծնված երեխային։ Հարազատները պնդում են, որ Վարազորի բժշկական կենտրոնը հագեցած չէ նորագույն տեխնիկայով, ինչպես ասում են MRT եւ այլն, այդպիսի բաներ չի ունեցել եւ հետազոտություն պետք է անցներ տվյալ կինը, որպեսզի իմանային պատճառը եւ կարողանային բուժեն։ Չեն հետազոտել, որոշել են տեղափոխեն Երևան, Երևանն ասել է հաջորդ օրը կբերեք, տեղ չկա եւ այլն, այսպես մի օր ձգել են, հետո ոչ ռեանիմացիոն մեքենայով, ուղղակի սովորական շտապօգնության մեքենայով դրել տարել են Երևան, ճանապարհի վիճակը վատացել է եւ հանրապետական հիվանդանոց հասնելուն պես հղի կինը մահանում։ Այսինքն Վանաձորում գեղեցիկ էս սպիտակ խալատները հագած սպանությունը հասցնում են վերջնակետին եւ ուղարկում են Երևան, լավ իմանալով, որ փրկություն չի լինելու, որովհետեւ վիճակը արդեն ծայրեղ ծանր է բժիշկների հիմարության պատճառով։ Հիմա առողջապահության նախարարությունը այդ որ մտածում է մարդիկ դիմակ դնեն չվարակվեն, տուգանեք բոլորին եւ այլն եւ այլն, կորոնայի ժամանակ երկրի կեսից ավելի դիմակ չդնելու տուգանք վճարեց, որ հանկարծ մյուսին չվարակեն եւ այլն, բայց արի ուտես, որ այս սպիտակ խալաթով մարդասպանները իրենք ոչ մի բան չվճարելով, ոչ մի անգամ պատասխանատվության չենթարկվելով իրենց սև գործը շարունակում են։ Անգրագետ բժիշկներով են լցրել Հայաստանը եւ մենք շատ լավ գիտենք, թե ինչպես էին ժամանակին բաժանվում բժշկական կոչումները, ինչպես էին ավարտում բժշկականը ժամանակին, ինչի համար էին ավարտում։ Հայաստանի Հանրապետությունում բժշկականը ավարտած հայերը ունեցել են մեկ նպատակ, խոսքը 90%-ի մասն է, որ գան նստեն ու սկսեն գրփելը։ Իրենք չեն եկել մարդ բուժեն եւ այլն, իրենք եկել են մարդու վիճակը ծանրացնեն, եւ ինչքան վիճակը ծանրանում է, բնականաբար հասկանում ենք, որ ծախսերը եւս մեծանում են, եւ իրենք մտածում են իրենց սեփական գրպանների մասին, հույս ունենք, որ ազգային անվտանգության ծառայությունը կզբաղվի այս հարցով եւ քրեական պատասխանատվության, եթե չենթարկվեցին սխալ թույլ տվողները, առնչվելու են ժողովրդի հետ, թե նրանք, ովքեր որ զբաղվում են այս գործով, այդ քննիչները, եւ թե տվյալ հիվանդանոցի տվյալ աշխատակիցները, որոնք եղել են անգրագետներ, որոնք որևէ ձև չեն տիրապետել իրավիճակին։